Եւ այսօր Հայաստանը անապատացվում է նաեւ մարդկային գործոնով։ Եւ ասենք թե ինչպես սկսեցինք մեր զրույցը, որ Հայաստանում այսպես հարգարժան մշակույթի գործիչի հարգարժան այսպես պայմանական ասած հարգարժան բան ունեցող, համբավ ունեցող մեկը, մեկ էլ ճիպոտահարման, այն էլ ճիպոտահարումը հոգևորական բարձրաստիճանի արքեպիսկոպոսի կոնտեքստում Միքայել Սրբազանի նման բարձր հեղինակություն վայելող մարդու համար հեղինակություն, որի Շիրակի թեմը այդպես աներեր մնաց, որի թեմը դու ասում ես լավ է դեգրադացիան եւ պանակալեզությունը, այս ինչ աստիճանի հասավ, բայց միևնույնն է ես հավատում եմ մեր մաքրման ռեսուրսին հավատում եմ եւ ճիշտ այնպես ինչպես մեզ պետք է անվտանգային, ներքին նաև անվտանգային նոր ճարտարապետություն, իսկ ես վստահ եմ, որ մենք ունենք այդ ռեսուրսը, որպեսզի կարողանանք այդ ազգային պետական օրակարգերի շուրջ այդ համախմբումը իրականացնել։